Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի սեպտեմբերի 24-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգի հարցերին անդրադառնալը ես կուզենայի խոսեինք նոր տիպի կորոնավիրուսի համավարակի իրադրության վերաբերյալ։ Տիկին Ավանեսյան, ինչ տեղեկություն կարող եք տալ այսօրվա դրությամբ, ինչ ունենք։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, երեկ իրականացվել է 6221 թեստավորում, որից դրական դեպքերի թիվը կազմում է 906-ը։ Ցավոք սրտի արձանագրվել է 16 մահ երեկ։ Այս պահին ուրեմն COVID-ով պացիենտների բուժման համար ուրեմն ծավալված են 18 բժշկական կազմակերպություններում 2156 մահճակալ, որից զբաղված է 2006-ը։ Պետք է ասեմ, որ ընդհանուր մեր մահճակալային կարողությունների կարելի ասել 85% արդեն ծավալված է, որը այս պահին ծառայում է COVID պացիենտների բուժման համար, եւ մենք առաջիկայում աշնան հետ կապված այլ հիվանդություններով եւս ունենք հիվանդացության աճ, ինչը բնական է, ուստի լարվածությունը ընդհանուր առմամբ առողջապահական համակարգի վրա բավական մեծ է եւ մեր հորդորը նաեւ հնարավորինս զսպելու ուրեմն հիվանդության տարածումը եւ հոսպիտալացման թվերի նվազումը կոչված է, որպեսզի այլ հիվանդություններով քաղաքացիները եւս հնարավորություն ունենան օգտվելու բժշկական ծառայություններից։ Այս պահին ներկայացնեմ նաև ընդհանուր պատվաստումների ցուցանիշները։ Մենք վերջին 2 օրերին շեշտակի աճ ունենք օրական պատվաստումների թվի, ներկայացնեմ, որ 3 առաջ օրը իրականացրել ենք 9924 պատվաստում, 3 իրականացրել ենք 8440 պատվաստում։ Ուրեմն սա խոսում է նրա մասին, որ մեր քաղաքացիների մոտ բավական մեծ փոփոխություն կա պատվաստումների նկատմամբ վստահության մեծացման, եւ սա բնական է, որովհետեւ ընդհանուր առմամբ իրականացված արդեն իսկ 385503 պատվաստումների արդյունքում մարդիկ տեսնում են, որ որևէ խնդիր մենք չունենք, պատվաստումները արդյունավետ են, անվտանգ են եւ պաշտպանում են մեզ COVID-ով պայմանավորված մահերից եւ առողջությանը ծանր վնաս հասցնելուց։ Ներկայացնեմ նաև ուրեմն ընդհանուր ակտիվ դեպքերի մեջ քանիսն են կազմում պատվաստված քաղաքացիները։ Այս պահին մենք ունենք 11470 քաղաքացի, ովքեր ունեն դրական COVID թեստի պատասխան, այսինքն ակտիվ դեպքերի թիվն է սա։ Եվ ընդամենը 286-ն են, որ պատվաստված քաղաքացիներ են։ Սա իհարկե շատ բնական է, նորմալ է, որ պատվաստումը այո 100%-ով չի մեզ բացառում վարակման ռիսկը, այն շեշտակի նվազում է, բայց ամենակարևոր նպատակը, որ այս քաղաքացիները հիվանդությունը տանում են ավելի թեթև եւ ելքը անգամ ավելի հավաստված լավ ելք ունենք։ Այս ուրեմն ընդհանուր առմամբ 2006 քաղաքացիներ, ովքեր որ հոսպիտալում են հիմա, ընդամենը 38-ն են, որ պատվաստված են եւ այս քաղաքացիներն էլ նորից եմ կրկնում, հիվանդությունը տանում են շատ ավելի թեթև։ Այս քաղաքացիների մեծ մասը հոսպիտալացված են, որովհետեւ ունեն քրոնիկ բազմաթիվ այլ խնդիրներ, դրա համար ավելորդ զգուշությունից ելնելով նրանք գտնվում են որոշ ժամանակ հոսպիտալում, որպեսզի հսկողության տակ լինեն։ Նորից ու նորից Հայաստանում եւ շատ երկրներում փաստվում է, որ պատվաստումների արդյունքում
կտրուկ նվազում է հոսպիտալացման ուրեմն ցուցանիշը եւ ծայրահեղ ծանր եւ ծանր դեպքերի համամասնությունը, ինչն էլ հանդիսանում է այս պահին մեր գլխավոր նպատակը։ Պարոն վարչապետ, այո, մենք նկատում ենք այսպես կտրուկ ակտիվացում քաղաքացիների կողմից պատվաստում անցնելու եւ դա ուրախալի է, բայց մենք պետք է իհարկե դեռ ավելացնենք օրական պատվաստողների թիվը, որպեսզի հնարավորինս կարճ ժամկետում ձևավորենք այսպես կոչված հանրային իմունիտետի բավարար շերտ եւ հույս ունենանք, որ այս աշնան ալիքը պետք է վերջինը լինի նման բարձր հոսպիտալացման ցուցանիշներով։ Սա մեր գլխավոր նպատակն է։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, իսկապես վերջին օրերին մենք վերլուծում ենք մեր հոսպիտալացված քաղաքացիների եւ վարակված քաղաքացիների թվի մեջ այն մարդկանց թիվը, ովքեր ստացել են լիարժեք պատվաստում։ Եվ Տիկին Ավանեսյան իր խոսքում ասեց, եւ մենք դա գիտեինք նաեւ դեռ պատվաստանյութի ստեղծման օրվանից, որ պատվաստանյութը վարակումից 100%-ով չի պաշտպանում, բայց մեր վերլուծությամբ կարող ենք ասել, թե քանի տոկոսով է պաշտպանում, եթե համադրում ենք թվերը, ստացվում է, որ պատվաստանյութը տվյալ դեպքում կարող ենք ասել, որ 98.5%-ով պաշտպանում է վարակվածությունից եւ ավելի շատ տոկոսով 98%-ով 98.5%-ով էլի, ես թվերի մեջ գուցե մի քիչ սխալվեմ, պաշտպանում է հոսպիտալացումից։ Այսինքն սա է իրական պատկերը եւ կարծում եմ այս թիվը, այս թվաբանությունը շատ պատկերավոր ցույց է տալիս, թե ինչ է տեղի ունենում։ Ընդ որում ես հասկանում եմ, որ պատվաստվածների դեպքում վարակվածության տոկոսը ավելի ցածր է, եթե ճիշտ եմ հասկանում, քան կրկնակի վարակի դեպքերը, որովհետեւ երբ որ մենք մի որ ժամանակ առաջ վերլուծում ենք կրկնակի վարակի դեպքերը, ապա մենք տեսնում ենք, որ կարող է այդ թիվը 3-4% հասնել, մինչև 5% հասնել, երբ որ մարդը նախկինում վարակված է եղել կորոնավիրուսով ու երկրորդ անգամ վարակվի։ Իսկ տվյալ դեպքում մենք կարող ենք ասել, որ պատվաստման դեպքում այո վարակումից 97.5%-ով է պաշտպանում պատվաստված լինելը լիարժեք, իսկ հոսպիտալացումից 98.2%-ով է պաշտպանում։ Եթե այսպես շատ կոպիտ հաշվարկ անենք, այնպես որ մենք պետք է այս ուղղությամբ գնանք, հարգելի գործընկերներ, դուք տեղյակ եք, որ այս ուղղությամբ մենք նաև որոշակի իրավական կարգավորումներ ենք արել եւ հոկտեմբերի 1-ից ուժի մեջ չկմտնի առողջապահության նախարարի հրամանը, որով պատվաստում չունեցող քաղաքացիները ստիպված կլինեն ամիսը 2 անգամ հետազոտության, PCR հետազոտության արդյունքները ներկայացնել աշխատանքի ներկայանալու համար։ Այս թեմայի վերաբերյալ քննարկումները շատ են եւ ես անկեղծ ասած զարմացած եմ, որ հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է, քանի որ PCR տեստը ինքը վճարովի ծառայություն է, տվյալ դեպքում վճարովի է իրականացվելու, հարցադրում է արվում, թե ինչպես կարելի է մարդկանց համար լրացուցիչ ֆինանսական ծախսել սահմանել, մարդկանց համար ամենևին որևէ լրացուցիչ ֆինանսական ծախս չի սահմանում, որովհետև մարդիկ այդ ծախսը անելու անհրաժեշտությունը եւ կարիքը չունեն։ Պետությունը, կառավարությունը հոգում է, որ այդ բոլոր մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները, բացարձակապես անվճար ստանան պատվաստում։ Այսինքն որևէ քաղաքացին ինքն է ընտրում ծախս անի, թե ծախս չանի։ Եվ այնպես որ այստեղ քաղաքացիների համար լրացուցիչ ծախս սահմանելու մասին որևէ խոսք չի կարող լինել։ Էլի ուզում եմ ընդգծել, որ մեր ավելի քան 300,000 պատվաստումներից մենք չունենք որևէ
հիշատակման արժանի բարդություն։ Ինչու եմ ասում հիշատակման արժանի, որովհետև այո կարող է ջերմությունը բարձրանալ մարդու, ինչպես բոլոր պատվաստումների դեպքում, սկսած կարմրուկից վերջացած բոլոր պատվաստանյութերից։ Հաջորդ շեշտադրումը, որ ես շատ հաճախ լսում եմ, հետևյալն է, որ կառավարությունը պատվաստում է կամ չգիտեմ, ինչ որ փորձում են դրա մեջ դավադրություն տեսնել, կառավարությունը առաջինը ինքն է պատվաստվել, սկսենք սրանից, այս դահլիճում նստած բոլոր մարդիկ, եթե չունեն հակացություն, բոլորը պատվաստված են, այնպես որ կառավարությունը քաղաքացիների համար որևէ բան անելիս, նկատի ունեմ որևէ կարգ սահմանելիս, նախ մենք ինքներս ենք այդ կարգը պահպանում եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Ես ինքս պատվաստված եմ, մենք բոլորս պատվաստված ենք, մեր ընտանիքի անդամները պատվաստված են եւ եթե անկեղծ լինեմ, ես հիմա մտածում եմ, որ նաեւ բժշկական ցուցումներին համապատասխան, երբ որ մենք հակամարմինների հետ կապված զգանք, որ կա անհրաժեշտություն նորից պատվաստվելու, մենք պետք է դա անպայման անենք։ Այսինքն սա մի process է, որով մենք պետք է անցնենք եւ այսօր մեր ցուցանիշները պատվաստման բավականին ցածր են, այդ թվում տարածաշրջանային առումով, դա իր բացատրությունները ունի, կապված մեր տարվա առաջի կեսում մեր երկրում հաստատված քաղաքական իրավիճակի հետ եւ դրանից բխող իրավիճակների հետ, բայց հիմա մենք պետք է այս խնդիրը լուծենք եւ պետք է բաց թողնվածը լրացնենք, պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ այս ընթացքում կարողությունները բավականին ծավալվել են, որտեղ երբ որ այս թեմայով մենք առաջին անգամ առողջապահության նախարարությունում խորհրդակցություն ենք ունեցել, այն ժամանակ մեկ օրվա պատվաստման կարողությունը եղել է օրը առավելագույնը մոտավորապես 3000-3500։ Այսօր մենք մոտավորապես կարողություններ ունենք մինչև 10000 մարդ պատվաստել ամեն օր եւ մենք պայմանավորվել ենք, որ այդ կարողությունները ամեն ինչ կանենք, որպեսզի ել ավելի շատ լինեն եւ հաջորդը, որ մենք հստակ պատկերացում ունենք, որ երկիրը պատվաստանյութերի դեֆիցիտ պիտի չունենա եւ առողջապահության նախարարությունը պայմանավորվածությունները ձեռք է բերվել, որպեսզի մենք բնականon այս ուղղությամբ աշխատենք, այնպես որ մեր հայրենակիցներին կոչ եմ անում, իհարկե շատ ուրախալի է, որ ակտիվություն կա եւ կոչ եմ անում, որ բոլորը պատվաստվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է մեր երկրում համաճարակային իրավիճակը հսկողության տակ պահելու համար, առողջապահական համակարգը լրացուցիչ չծանրաբեռնելու առումով եւ իհարկե մեր երկրի տնտեսական բնականon կյանքը շարունակելու համար, որովհետեւ կորոնավիրուսը ցավոք շատ նեգատիվ ազդեցություն է ունենում տնտեսության վրա նաեւ, եթե մենք չենք կարողանում այն վերահսկողության տակ պահել։ Հիմա մենք ըստ էության եզրային վիճակում ենք եւ պետք է կոչ անեմ բոլորին, որպեսզի կանոնները հակահամաճարակային պահեն եւ առաջին հերթին խոսքը գնում է պատվաստումների մասին, ընդ որում առաջին պատվաստումը ցավոք դեռ լիարժեք չեն կարող պատվաստում համարել, երբ որ երկու ներարկում է ստանում քաղաքացին, այդ ժամանակ նոր մենք կարող ենք համարել, որ լիարժեք պատվաստված է։ Էլի ուզում եմ կրկնել, որ մեր այսօրվա պատվաստվածներից մեր դրական տեստի դրական պատասխան ունեցող ավելի քան 11000 քաղաքացիներից ընդամենը 287-ն են պատվաստված, ինչը 2.5%-ն է, իսկ հոսպիտալացված 2006 քաղաքացիներից 38-ն է պատվաստված, ինչը ընդհանուրի ընդամենը 1.8%-ն է։ Այս ցուցանիշները կարծում եմ շատ պատկերավոր ցույց են տալիս պատվաստանյութերի էֆեկտիվությունը։ Այժմ առաջարկում եմ, եթե ավելացնելու որևէ բան կա, Ուղղակի մեկ եւս լրացում բան վարչապետ, ինչպես նշեցիք, մենք բազմիցս շեշտադրում ենք, որ կանոնը հավասարապես կիրառելի է բոլորի համար, անկախ
ուրեմն կազմակերպայրավական ձևից կամ պետական թե մասնավոր սեկտորի տնտեսվարողներից, դրա համար ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ շեշտադրելու, որ այստեղ որևէ խտրականություն չկա դրված եւ հոկտեմբերի 1-ից բոլոր գործատուները, այդ թվում նաեւ պետական կառավարման մարմինները, ուրեմն պիտի հետևեն նոր սահմանված այս հակահամաճարակային սահմանափակումներին, այսքանը շնորհակալություն։ Եկեք այդ մասը ավելի մանրամասն պարզաբանենք, այսինքն հոկտեմբերի 1-ին աշխատանքի գնալիս քաղաքացին կամ պետք է հավաստիացնի իր հենց հոկտեմբերի 1-ին իր պատվաստված լինելը կամ էլ PCR տեստի պատասխան ներկայացնի։ Այո, հոկտեմբերի 1-ից աշխատակիցը ներկայանալիս պետք է ներկայացնի կամ ՊՇՌ տեստի բացասական տեղեկանք կամ հակացուցման մասին բժշկի կողմից տրված տեղեկանք, բացառություն են կազմում ուրեմն պատվաստված քաղաքացիները եւ հղիները։ Այս ուրեմն ընդհանուր կանոնն է եւ եթե ուրեմն ինչու ենք մենք այս սահմանափակումները ուրեմն իրականացնում, նորից պիտի կրկնեմ, որ սա մեր համալիր ուրեմն հակահամաճարակային միջոցառումների շատ կարևոր եւս մի ֆիլտր են, որոնք պիտի օգնեն հավաստիանալու, որ աշխատակիցը չի վարակում իր գործընկերներին, չի վարակում այն քաղաքացիներին, ովքեր ում որ օրինակ սպասարկում է, ինչպես մենք ունենք համանման կանոն մեր երկիր գալուց ունենալ ՊՇՌ բացասական տեստ, եթե իհարկե պատվաստված չես։ Այսպիսի ֆիլտրերը, այսպիսի կարևոր հակահամաճարակային սահմանափակումները նպատակ են հետապնդում հնարավորինս զսպել վարակի տարածումը։ Եվ պիտի հասկանանք, որ կան քաղաքացիներ, որոնք ունեն իսկապես հակացություններ եւ ամեն մեկի առողջ քաղաքացիների կողմից եւս մի շատ կարեւոր այսպես պատասխանատվության, հոգատարության քայլ է, երբ որ մենք պատվաստվելով վարակի աղբյուր չհանդիսանալով պաշտպանում ենք նաեւ այն քաղաքացիներին, ովքեր ավելի թույլ առողջություն ունեն, ովքեր որ պատվաստվելու հակացություն ունեն։ Շատ լավ։ Տվյալ դեպքում հոկտեմբերի 1-ին, եթե մարդը առաջի պատվաստումն է ստացել եւ նրա երկրորդ պատվաստման ժամկետը դեռ չի լրացել, այսինքն տվյալ դեպքում ինքը կարող է այս իրավական համատեքստում համարվում է պատվաստման process-ը սկսած առնվազն եւ կարող է կարիք չունի մինչեւ երկրորդ դեղաչափի ստանալը կարիք չունի ներկայացնելու հավելյալ այս տեստի պատասխանը։ Բայց ժամկետը լրանալու պարագայում երկրորդ դեղաչափը Իհարկե, այո։ Շատ լավ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ հաստատել նիստի օրակարգը, նախագիծը բաժանված է ձեզ, նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, համեցեք։ 24-րդ հարցի վերաբերյալ հնարավոր է մի հատ փոքր տեխնիկական շտկում, խնդրում եմ թույլ տալ, որ այդ շտկումը անեք եւ նոր ներկայացնեք ստորագրման։ Վերաբերում է բյուջեի վերաբաշխմանը։ Դե ֆինանսների նախարարության հետ պիտի ճշգրտվի աշխատակազմի հետ այդ տրամաբանությամբ։ Շատ լավ։ Այլ չկան ըստ այդմ քվեարկությանը դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 10-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 2215 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան։ Խնդրեմ, պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի ներկաներ։
Կառավարության քննարկման ներկայացված նախագծի ֆորմալ բովանդակությունը հետևյալն է. զոհված հաշմանդամ դարձած զինծառայողների եւ աշխարհազորայինների ծնողազուրկ ու սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների երեխաների ամառային հանգիստը մանկական առողջարարական ճամբարներում կազմակերպելու գործընթացի շրջանակներում երեխաներին տրանսպորտային միջոցներով ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը հատկացրել էր 13.4 միլիոն դրամ այդ տրանսպորտային տեղափոխումները բարձրակարգ ծառայությունների միջոցով ապահովելու նպատակով։ Պարոն վարչապետ, փաստացի ծախսերի եւ հաշվետվությունների շրջանակում մի փոքր ավել են ծախսերը, մեր նախարարության վերաբաշխման շրջանակում մենք 14.6 միլիոն դրամի նախագիծ ենք ներկայացրել, սրանով մենք կփոխհատուցենք ընկերությունների ծախսերը, որոնք մարզպետարանների հետ կնքված պայմանագրերի շրջանակներում այս միջոցառումը իրականացել են։ Պարոն վարչապետ, առիթ օգտագործելով ուզում եմ զեկուցել, որ սա մեծ ծրագրի վերջին միջոցառումն է, որով մենք ամփոփում ենք շուրջ 3200, ինչու եմ ասում շուրջ, որովհետև մի քանի երեխաներ այնուամենայնիվ մասնակցել են, հետո հետ են վերադարձել, բայց դրանց թիվը տասնյակից ավել չի անցնում եւ վստահաբար 3200 երեխաներ երկու անգամ 20 օր հերթափոխով իրենց հանգիստը անցկացրել են Հանքավանում եւ Ծաղկաձորում։ Պարոն վարչապետ, այս ծրագիրը իրականացվել է կառավարության նախաձեռնությամբ, ձեր նախաձեռնությամբ հատկացված միջոցների շրջանակում կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության առաջնորդությամբ հիմնական գումարը 330, եթե չեմ սխալվում, միլիոն դրամ հատկացվել է կրթության, գիտության, սպորտի նախարարությանը 321.6 միլիոն դրամ եւ 13 միլիոն դրամ մեզ, որպեսզի մենք ապահովենք տրանսպորտային ծախսերը։ Ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով ձեր կողմից նախարարությունների գերատեսչությունների ընդգրկմամբ եւ ծրագիրը իրականացվել է, կարելի ասել, հաջող, մի քանի շեշտադրումներ այնուամենայնիվ եթե թույլ տակ կանեմ, նաեւ թղթակցելով ձեր ներածական մասում խոսքին ու կորոնայի հետ կապված զարգացումներին։ Պարոն վարչապետ, ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս տարի մեր առողջապահության նախարարության եւ համակարգի նկատի ունեմ նաեւ մարզային բոլոր մեր ստրուկտուրաների միջոցով մենք 3200 երեխաներին թեստավորել ենք մեկ նման օրը, այսինքն մի օր առաջ երեկոյան թեստավորել ենք գյուղերում, մարզ կենտրոններում, բոլորին անխտիր թեստավորել ենք, նոր միայն տեղափոխել ենք, տեստավորվել եւ պատվաստումներ են ստացել նաեւ ճամբարների աշխատակազմերի ճնշող մեծամասնությունը եւ ուզում եմ արձանագրել, որ առողջապահական հրահանգների պահպանման, մեթոդական առաջարկությունների պահպանման արդյունքում այնուամենայնիվ մեզ հաջողվել է արձանագրել, որ այդ 40 օրվա ընթացքում մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել, ինչու եմ ես ասում, որ այնուամենայնիվ այդ աշխատանքի արդյունքը դա է։ Մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել, նույնիսկ այն դեպքում, երբ չենք կարողացել, իհարկե մինիմում ենք հասցնել, շնորհակալություն ծնողներին, ըմբռնումով են մոտեցել, մինիմում ենք հասցնել տեսակցությունները, բայց այնուամենայնիվ չենք կարողացել բացառել, բայց նույնիսկ այս պարագայում որևէ արձանագրված դեպք չունենք, սա շատ կարևոր արձանագրում էր, որը ես կուզենայի անել։ Երկրորդը, որ Կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարության առաջնորդությամբ մենք կարողացել ենք այս տարի ճամբարներում որոշակի թեմատիկ ուղղվածություն հաղորդել աշխատանքներին, իդեպ այդպիսի հանձնարարություն ունենք նաև մյուս տարիների համար ծրագիրը անելու համար շեշտադրելու այդ ուղղությունները, դրանք հաղորդակցման, բանավեճի հմտություններ, հայրենասիրություն, ժողովրդավարական արժեքներ, չեմ ուզում ծանրաբեռնեմ դա թվարկելով, բայց այնուամենայնիվ այդ աշխատանքը տարվել է։ Պարոն վարչապետ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ մեծ ողջավորությամբ շատ ու շատ կառույցներ այս օրերի ընթացքում այցելել են ճամբարներ։ Մասնավորապես ավանդական այցելություններ են ունենում ֆինանսական հաշտարարի գրասենյակը եւ բոլոր երեխաների հետ դիդակտիկ խաղերի, բացատրությունների, ներկայացումների միջոցով հասու են դարձնում ֆինանսական ինստիտուտների եւ մինիմալ գրագիտության խնդիրները։ Հատուկ ուզում եմ շեշտադրել արտակարգ իրավիճակների նախարարության մեր գործընկերներին, որոնք բացի նրանից, որ մեթոդական ցուցադրական, այսպես այցելություններ եւ միջոցառումներ են ունեցել, նաեւ շատ հետաքրքիր են դարձրել առօրյան։ Այս տարի բավականին շատ բանկեր, հիմա ես չթվարկեմ նրանցից բոլորին, այցելել են
երեխաներին, անպայման պիտի շեշտադրել Երևանի քաղաքապետարանի, մեր մարզպետարանների մշտական այցելությունները, նաև համայնքներ, որտեղից որ երեխաներ են եղել։ Ուզում եմ նաև շեշտադրել մեր ոստիկանության աշխատանքը, որովհետև 3200 երեխա ամենահեռավոր մարզերից շուրջ 2 անգամ հերթափոխնել, եթե հաշվի առնենք տեղափոխելը դեպի Հանքավան, Ծաղկաձոր եւ հետ վերադարձ անվտանգ ապահովելը մասնագիտական լուրջ վերաբերմունքի արդյունք է եւ նաեւ երևի թե ավելի կարեւոր, որ ոչ միայն մասնագիտական վերաբերմունք է, այլ նաեւ շատ հոգատար են, որտեղ կրեատիվ բաներ են անում, ինչը երեխաների մոտ բավականին դրական, այսպես ասենք, հիշողություններ ու զգացողություններ է առաջացնում։ Տեսչական մարմինները շաբաթը 2 անգամ այցելել են, ես ինչու եմ ասում, որ համատեղ, այսպես միգուցե շատ բաներ կարելի էր թվարկել, բայց չծանրաբեռնել, բոլորից երևի թե շնորհակալություն, բայց համատեղ աշխատանքի արդյունքում հաշվի առնելով նաև նախապատրաստական աշխատանքների զգալի սահմանափակ պիրուդը, այնուամենայնիվ կարողացանք առանց բարդությունների, եսի նկատի ունեմ հիվանդություններ, չնախատեսված որևէ բարդություններ իրականացնել։ Սա ծրագրի վերջին ակորդն է, մենք հիմա կֆինանսավորենք նաև տրանսպորտային ծառայությունները եւ այս տարվա այդ միջոցառումը կարելի կլինի համարել որոշակի առումով ամբողջականացված եւ ավարտված։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Տերտերյան, ճիշտ եմ հասկանում, որ մենք այս լրացումը անում ենք այն պատճառով, որ երեխաներին տեղափոխել ենք բարձրակարգ ավտոբուսներով եւ տրանսպորտային միջոցներով։ Պարոն վարչապետ, բարձաբանում անեմ, նախկին տարիներում այս ծրագրի շրջանակում այդ տեղափոխումները իրականացրել ենք մարզպետարանների հնարավորությունների մոբիլիզացիայի շնորհիվ, միտեղ համայնքապետարանների, միտեղ մարզպետարանների։ Այս տարի կառավարության որոշումը հետեւյալն էր, որ պիտի արվի կենտրոնացված, ի նկատի ունեմ կենտրոնացած մեթոդիկայի շրջանակում պիտի վարձվեն ծառայություններ, վարձակալվեն, գնվեն ծառայություններ մարզպետարանների կողմից եւ ցուցումը մարզպետարաններին եղել է, որ այդ ծառայությունները փոխհատուցվելու են կառավարության կողմից։ Իդեպ մենք այս գումարը հատկացրել ենք արդեն իսկ ծրագրի ամենասկզբից։ Մենք հիմա ուղղակի ստացել ենք հաշվետվությունները փաստացի, մենք բաշխումն ենք անում, այսինքն գումարը հատկացված է եղել մեր նախարարությանը 13 միլիոն, 1.5 միլիոն մենք ավելացրել ենք, որտեղ փաստացի ծախսերը մի փոքր ավել են եղել, հիմա ուղղակի փաստացի այդ Ինչ ավտոբուսներով են երեխաները։ Ամենատարբեր, դրանք բոլորը բաներ են եղել, կոնդիցիոներով, մեծ ավտոբուսներ։ Ես ուզում եմ այս նրբության վրա ինչու եմ ես կանգ առնում, եթե հիշում եք հարգելի գործընկերներ, նրանք ովքեր ներկայ են եղել մասնակցել են, մենք այս ծրագիրը հաստատելուց առաջ, եթե չեմ սխալվում, դռնփակ ռեժիմով շատ երկար երևի ժամ-ժամուկես քննարկում ունեցանք եւ այդ քննարկումը ուներ մի քանի կոմպոնենտ, առաջին կոմպոնենտը այն էր, որ մենք այնուամենայնիվ, երբ որ երեխաները մեր զոհված զինվորների հաշմանդամություն ստացած զինվորների եւ սոցիալապես անապահով խավի երեխաները, երբ որ պետական ծրագիր է իրականացվում, ուրեմն պետք է ամեն ինչ արվի, որպեսզի ամեն ինչ լինի հնարավորինս ամենաբարձր մակարդակի, սկսած տեղափոխումից, վերջացրած կենցաղային պայմաններով, հաջորդ կարևոր բաղադրիչը նա էր, որ անպայման այդ միջոցառումը պետք է ունենա կրթական կոմպոնենտ, անպայման այդ միջոցառումը պետք է ունենա հոգեբանական կոմպոնենտ, որպեսզի բոլոր այդ երեխաները հնարավորինս, ինչքան հնարավոր է լիցքավորված վերադառնան իրենց տներ, իրենց ընտանիքներ, կրթության եւ այլն։ Եվ այս նրբությունը ես շեշտում եմ առանձնահատուկ եւ ուրախ եմ, որ այո, այդ պարամետրերով իրականացվել է, մենք նույնիսկ քննարկել ենք, թե ինչ վիճակ են լինելու սենյակներում, սնունդը ինչ որակի է լինելու եւ հաջորդ նրբությունը, որի վրա կուզենայի ձեր ուշադրությունը, մեր ուշադրությունը հրավիրել, փաստորեն, երբ որ հակահամաճարակային կանոնները պահվում են, փաստորեն կարելի է կորոնավիրուսին սահմանափակել։ Դա շատ հիշարժան օրինակ է, որ եթե փաստորեն 3000 երեխայի շփման
արդյունքում կորոնավիրուսի ոչ մի դեպք չենք ունեցել այդ միջավայրում։ Սա նշանակում է, որ որոշակի ջանք գործադրել հակահամաճարակային կանոնները պահպանելու համար եւ արդյունք կունենանք։ Համեցեք։ Ես ուղղակի մի լրացում էլ ներկայացնեմ կառավարությանը, արդեն իսկ ունենք ձեր հանձնարարությունը հատկապես մյուս տարիների համար ավելի բարվոք պայմաններ ապահովելու բոլոր ձեր ասած կոմպոնենտներով եւ կենցաղային պայմանների, որովհետեւ այս տարի դե բնականաբար էական փոփոխություններ հնարավոր չեղավ անել ճամբարներում, բայց այնուամենայնիվ որոշակի ճիգեր գործադրվել են եւ արդյունքները երևացող են եղել։ Մյուս տարվա համար Կրթության, գիտության, սպորտի նախարարությանը մեծ եւ էլի շահագրգիռ կառույցների հանձնարարված է, որ մենք ներկայացնենք ծրագիր, նաեւ չբացառելով որոշակի միջամտություն, որոշակի օժանդակություն այդ պայմանները ավելի ցանկալի, ավելի բարվոք դարձնելու համար ընդհանուր ծրագրի շրջանակում, ինչը որ հիմա իրականացվում։ Շատ լավ, համեցեք պարոն։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, ուզում եմ թեմայի վերաբերյալ նաև հավելյալ մի քանի կետերի շուրջ խոսել։ Ուրեմն ծրագրի ընդհանուր ծախսը նախարարությունը, որ բյուջեից տրամադրել է, եղել է 335 միլիոն դրամ։ Ուրեմն հուլիսի 17-ից մինչև օգոստոսի 23-ը 2 հերթափոխով 3200-ներ 7-ից 13 տարեկան երեխաները անց են կացրել 6 տարբեր ճամբարներում, ինչպես նշվեց, եւ ես պարոն Տերտերյանը ամեն ինչ ասաց, ես ընդհանրապես կցանկանամ երկու բան լրացնել, որ այո, պարոն վարչապետ, ինչպես դուք ասել եք, խնդիրը նրանում չի, որ ուղղակի ճամբարում օրեր անցկացնեն եւ վերադառնան իրենց տները, այլ պետք է բովանդակություն լինի, այդ թվում կրթական, ոչ միայն, նաեւ մշակութային, նաեւ հանրամատչելի, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ այդ ամենը եղել է, մշակութային միջոցառումներ են եղել են նաեւ հանրամատչելի միջոցառումներ, գիտահանրամատչելի միջոցառումներ եղել են մեր գործընկերների առողջապահության նախարարության մասնակցությամբ, ուրեմն առողջ ապրելակերպին նվիրված տարբեր այսպես միջոցառումներ եւ ավելին, պարոն վարչապետ, ձեր հանձնարարականով մենք այս տարվա տվյալները ամփոփելով աշխատակազմ ենք ներկայացրել առաջարկություններ հաջորդ տարիներում ավելի կատարելագործելու, ավելի բովանդակությունը զարգացնելու, ընդլայնելու եւ ի հավելումն այս ամենի ես ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ նման մոտեցումը նաև դպրոցներում արդեն մենք նոր կրթական չափորոշիչների համաձայն Թավուշի մարզում, օրինակ, հաջորդ տարի այլևս բոլոր 11-րդ դասարանի աշակերտները կանցնեն ուսումնառազմական այդ ճամբարը, որը եւս կդառնա իսկ հաջորդ տարիներին չափորոշիչների ներդրումից հետո արդեն բոլոր դպրոցներում եւ նման բովանդակությամբ այսքանը շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առաջարկում եմ քվեարկել հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 29 Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի փետրվարի 19-ի համար 205-ն եւ 2017 թվականի հոկտեմբերի 5-ի համար 1321-ն որոշումների մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս փոփոխություններով պարզեցնում եւ թվայնացնում ենք եկամտային հարկի վերադարձման գործընթացը։ Հիմա երկու տեսակ դիմում ունենք, առաջին անգամ երբ որ դիմում են եկամտային հարկի վերադարձման համար, ներկայացնում են համապատասխան վարկային պայմանագիրը, սեփականության իրավունքը վկայող փաստաթղթերը, բանկի կողմից տրամադրված տեղեկանք կառուցապատողից, որ բնակարանը ձեռք է բերվում անմիջապես կառուցապատողից եւ այլ փաստաթղթեր։ Եվ դրանից հետո արդեն ամեն երամսյակի արդյունքներով հաջորդ ամսվա
հաջորդ ամիս ներկայացնում են եկամտային հարկը վերադարձնելու դիմումներ եւ դիմումների սպասարկումը գործող կարգավորումների համաձայն տևում է 15 աշխատանքային օր, առաջանում են բազմաթիվ դժվարություններ եւ դժգոհություններ եւ մենք փոխում ենք համակարգը։ Առաջին անգամ դիմելու դեպքում կրկին նույն գործընթացն է լինելու, նույն փաստաթղթերն են ներկայացվելու, մեկ տարբերությամբ 15 օրվա ընթացքում դիմողին տրամադրվելու է համապատասխան օգտանուն եւ գաղտնաբար login password, որի միջոցով ինքը արդեն անձնական գրասենյակ է ունենալու եւ ամեն արդեն երամսյակի արդյունքներով այդ անձնական գրասենյակում ինքնաշխատ եղանակով երկու տվյալ է գեներացվելու։ Առաջինը արքա համակարգի միջոցով վարկի վճարված տոկոսների վերաբերյալ, երկրորդը վճարված եկամտային հարկի վերաբերյալ եւ ինքնաշխատ եղանակով նաև դիմում է գեներացվելու եւ դիմումը ներկայացվելու է հարկային մարմին բացառապես էլեկտրոնային եղանակով եւ գործող 15 օրվա փոխարեն աշխատանքային 3 աշխատանքային օրվա ընթացքում եկամտային հարկը վճարված եկամտային հարկը վերադարձվելու է համապատասխան բանկային հաշվի վրա, իսկ բանկային հաշիվների ճշտության ստուգման գործառույթը լինելու է կենտրոնական բանկի կողմից է իրականացվելու, այսինքն 15 աշխատանքային օրը փոխարինվում է 3 աշխատանքային օրով, ամբողջությամբ տեղեկությունները էլեկտրոնային համակարգով են գեներացվելու եւ հարմարավետ համակարգ է լինելու էլեկտրոնային, որը արդեն թվայնացման խորհրդի կողմից հավանության է արժանացել եւ նախատեսում ենք, որ 2022 թվականի հունվարի 1-ից այս համակարգը ներդրված կլինի, նաեւ նշեմ, որ հիմա վիճակագրական մի քանի տեղեկություններ, եթե 20 թվականին մենք վերադարձրել ենք 13.3 միլիարդ դրամ, ապա 21 թվականի մինչև 8-րդ ամիս արդեն նշված գումարը 15.3 միլիարդ է եւ շահառուների թիվը շեշտակիորեն աճել է, եթե 20 թվականին 12322 էր, ապա հիմա 16101, այսինքն անընդհատ մեր մոտ հոսքը ավելանում է եւ այս հոսքը սպասարկելու տեսանկյունից է շատ կարեւոր է այս փոփոխությունը, որը մենք անում ենք, միայն նշեմ, որ հաջորդ երամսյակ կրկին դժվարությունները բացառվելու են, այսինքն էլեկտրոնային համակարգը չի լինելու, բայց հաջորդ ամսվանից սկսված դիմումները մենք սպասարկելու ենք 15 աշխատանքային օրվա փոխարեն 3-ից 5 աշխատանքային օրում, որովհետև ներքին ընթացակարգերի փոփոխություն ենք արել, 2 վարչություններ ներգրաված, հիմա 1 վարչություն ենք ներգրավում եւ միանգամից աշխատանքի վերաբաժանում ենք իրականացրել եւ այս հաջորդ փուլում արդեն 3-ից 5 աշխատանքային օրում եկամտային հարկի գումարները առանց նույնիսկ էլեկտրոնային համակարգի կուղարկվեն ֆինանսների նախարարություն եւ ֆինանսների նախարարությունն էլ 3 օրվա ժամկետ ունի, այսինքն մոտավորապես process-ը 5-ից 8 աշխատանքային օրում կավարտենք։ Շնորհակալություն։ Համոտ ասեն ճիշտ եմ հասկանում, որ համակարգի ներդրումից հետո եկամտային հարկի վերադարձի պայմանով բնական ձեռք բերած քաղաքացիները այդ տվյալները կներկայացնեն մի անգամ։ Այո, պարոն վարչապետ, առաջին անգամ կներկայացնեմ փաստաթղթերի փաթեթը, արդեն Այսինքն միջև բնական այդ հիպոթեկային վարկը փակելը, այլևս այդ նույն տվյալը ամեն անգամ ստիպված չեն լինի ներկայացնել։ Այո, ստիպված չեն լինի ներկայացնել, հիմա էլ ամեն ամիս իրենք ամեն երամսյակի արդյունքներով չեն ներկայացնում, ուղղակի ներկայացնում են թղթային եղանակով դիմում հարկային մարմնին, ստանալով բանկից տեղեկանք, կորոնավիրուսով պայմանավորված այդ տեղեկանքները հիմնականում հիմա բանկերի կողմից էլեկտրոնային են տրվում, իսկ հիմա արդեն անձնական գրասենյակում կգեներացվի ավտոմատ թե վճարված տոկոսների մասին տեղեկությունները, թե իր կողմից վճարված եկամտային հարկի մասին տեղեկությունները։ Այսինքն թղթաբանությունը ընդհանուր մի անգամ է տեղի ունենում։ Այո, ընդհանրապես թղթով մուտք անել առաջին դիմումն է միայն, որից հետո արդեն անձնական գրասենյակի միջոցով ինքնաշխատ եւ եթե 15 օր է տևում հիմա, ապա կտևի 3 օր։ Շատ լավ։ Կան հարցեր։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցը համար 31-ը Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր 4-ի շրջանակներում Սիսիան-Քաջարյան նոր հատվածի կառուցման ներդրումային ծրագիրը հաստատելու եւ գրման գործընթացի առանձնահատկությունները սահմանելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան։ Խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն։ Ներկայացվող նախագիծը վերաբերում է Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրին։ Ծրագիր 4-ի շրջանակներում Սիսիան-Քաջարյան նոր հատվածի
ներդրումային ծրագիրը հաստատելուն եւ գնման գործընթացի որոշակի առանձնահատկություններ սահմանելուն։ Պարոն վարչապետ, այս որոշումով մենք փաստորեն արձանագրում ենք այս խոշորածավալ ծրագրի սկիզբը եւ արդեն իսկ կարողանանք ընդհանցակարգային որոշակի գործողություններ իրականացնել այն հաշվով, որ մեր գնահատականով մինչև 22 թվականի ավարտը ունենանք ավարտ գնման գործընթացների, մրցույթների անցկացման եւ արդեն իսկ տարեվերջին լրիվ պատրաստ լինենք ծրագիրը ստարտ անելու։ Առաջնահերթությունը պայմանավորված է մեզ համար ստրատեգիական նշանակություն ունեցող դեպի Իրան կապող ճանապարհահատվածի կառուցմամբ, սա լրիվ նոր որակի ճանապարհահատված կլինի բոլորիս համար ակնհայտ է դա եւ մենք շատ առիթներ ենք ունեցել նաեւ սրա մասին խոսելու եւ քննարկելու, կապահովի հարավային շրջանների կապը մեր երկրի կենտրոնական շրջանների հետ եւ որ ամենակարևորը այդ կապը կլինի արագընթաց, անվտանգ եւ հուսալի։ Միայն մի քանի թվեր, եթե հիմա մենք արձանագրենք, բոլորի համար դա ակնհայտ եւ պարզ կլինի։ Նախագծերը արդեն ավարտված են, նախագծերը ավարտված վիճակում են, ոչ թե ավարտական, 100 կմ/ժ հաշվարկային արագությամբ շուրջ 60 կմ ընդհանուր երկարությամբ նոր ճանապարհահատվածը, 4.7 կմ ընդհանուր երկարությամբ կլինեն կամուրջներ, դրանք բազմաթիվ են ռելիեֆը հաշվի առնելով եւ 12.5 կմ ընդհանուր երկարությամբ թունելներ, որից մեկը սա երևի պիտի հատկապես շեշտադրել 8.6 կիլոմետրանոց Բարգուշատի թունելն է, որը եզակի կառույց է ոչ միայն մեր համար կամ մեր երկրի մասշտաբներով, այլ միգուցե նաև ընդհանուր առմամբ։ Ծրագրի արժեքը զուտ շինարարության մասով 474.3 միլիարդ դրամ է, ավելացված արժեքի հարկը ներառյալ, իսկ ընդհանուր ծրագրի արժեքը 487 միլիարդ դրամ։ Սա էլ պիտի հատկապես շեշտադրել, որ խոշորամասշտաբ ծրագիր է եւ բնականաբար այս ծրագրի իրականացումը ենթադրում է նաեւ մեծածավալ նախապատրաստական աշխատանքներ։ Նախագիծը արդեն անցել է շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննություն, հատուկ համալիր փորձաքննություն, ստացել է դրական եզրակացություններ։ Մենք այս նախագծով, եսի նկատի ունեմ հատկապես ներկայացվող նախագիծը կառավարության քննարկմանը, առաջարկում ենք կամ կարգավորում ենք շինարարական աշխատանքների եւ ինժեներական ծառայությունների գնման, ծրագրի իրականացման համար անհրաժեշտ հողամասերի օտարման գործընթացի առանձնահատկությունները։ Ես ուզում եմ զեկուցել ներկաներին, որ առանձնահատկությունների սահմանումը եւ ընդհանրապես այս գործընթացի իմաստը կայանում է նրանում, որ ծրագիրը իրականացվելու է նաեւ միջազգային կառույցների հետ համագործակցության շրջանակում եւ ենթադրվում է, որ մրցույթների ֆինանսական ռեսուրսների ներգրավման համար անհրաժեշտություն պիտի լինի մեր ազգային օրենսդրությունը եւ ազգային իրավակարգավորումները ներդաշնակեցնելու, սինխրոնացնելու նաեւ գործընկերների ունեցած կարգավորումներին եւ այս առանձնահատկությունները հատկապես վերաբերվում են նաեւ այդ խնդիրներին։ Մենք այս որոշումով կկարգավորենք առանձնահատկությունների այն մասը, որը կվերաբերվի նախավորակավորման գործընթացին, իսկ հետագայում, պարոն վարչապետ, ըստ էտապների, երբ որ կմոտենանք շինարարության մրցույթին, հետո հաջորդ էտապներին, մենք անհրաժեշտության դեպքում լրացուցիչ կարգավորումների առաջարկություններ կներկայացնենք կառավարությանը, որովհետև ինքը գործընթաց է, որը որ մենք պիտի զուգահեռ որոշակի աշխատանքների հետ իրականացնենք։ Ավելորդ չեմ համարում նշել, որ այս ծրագիրը մեր Եվրամիության հետ համագործակցության շրջանակներում որպես առանձին ուղենիշ հատկորոշված է, քննարկվում է եւ ներկայացված է, մենք դրա մասին մանրամասը նյութ արդեն իսկ ներկայացրել ենք եւ վստահ ենք, որ ունենալով նաեւ Եվրամիության մեր գործընկերների վերաբերմունքը, դրական վերաբերմունքը այս ծրագիրը մեծ փաթեթի մեջ ընդգրկելու կհաջողենք եւ արագ այդ ուղղությամբ էլ զարգացումները կապահովենք։ Ծրագիրը ունիկալ է հյուսիս հարավի համար եւ ընդհանրապես մեր երկրի
զարգացման, ես ել չեմ ուզում խոսել համաչափ զարգացման կամ հարավային ռեգիոնի կայունությունը ապահովելու առումով եւ վստահաբար մենք արդեն այս նախագիծը կառավարության կողմից հավանություն արժանանալու պարագայում ավելի ինտենսիվ կաշխատենք նախավորակավորման փուլը անցկացնելու եւ հնարավորինս արագ արդեն մրցութային հանգրվանին հասնելու համար։ Սա է ընդհանուր առմամբ պարոն վարչապետ որոշման նախագծի բովանդակությունը, խնդրում ենք կառավարության դրական դիրքորոշումը այս նախագծով առաջարկվող կարգավորումների վերաբերյալ։ Իդեպ 3 կոմիտեի նիստում մանրակրկիտ քննարկվել է եւ էկոնոմիկայի նախարարության, ֆինանսների նախարարության եւ ելի գործընկերների առաջարկություններ արդեն իսկ ներգրաված են այս որոշման նախագծում եւ իրացված են այդ առաջարկությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, ըստ էության մենք սրանով արդեն թևակողում ենք Հյուսիսարավ Մայրուղու Սիսիան Քաջարյան հատվածի արդեն շինարարական գործընթացի մեկնարկի փուլ։ Ինչ ենք անելու հիմա։ Հիմա մենք արդեն մրցույթային փաթեթներն ենք պատրաստելու եւ հայտարարելու ենք միջազգային մրցույթ։ Եվ որից հետո հույս ունենք, որ 2022 թվականի ավարտին արդեն ինչպես ասում են, արդեն շինարարության նախնական փուլը, տեխնիկայի մոբիլիզացիա եւ այլն արդեն կմեկնարկի։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ մենք ընդհանուր առմամբ ճիշտ է, հիմա ծրագիր 4-ը Սիսիան Քաջարյան հատվածն է, բայց մենք Սիսիան Ագարակ հատվածը դիտում ենք որպես մեկ ամբողջություն եւ Սիսիան Քաջարյան Ագարակ հատվածի հետ կապված մենք երբ ենք այս փուլը մտնելու, պարոն Պապիկյան։ Համեցիկ։ Պարոն վարչապետ, Քաջարյան Ագարակ հատվածը շատ ավելի հեշտ է, մենք ունենք նաև ներգրաված ֆինանսական միջոցներ, առավել բարդը դա Քաջարյանի թունելի հատվածն է, որին եւս առանձին պիտի անդրադառնանք, այսինքն երկու հատվածը, այն է Սիսիան Քաջարյան եւ Քաջարյան Ագարակ, մենք կտանք մրցույթի մեկնարկը, զուգահեռ նաև process սկսենք Քաջարյանի թունելի համար ֆինանսական միջոցների հստակեցման եւ այդ աշխատանքների մեկնարկը նույնպես տալու ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ մենք այս փուլից պետք է նաեւ այս փուլը մեկնարկը տալուց եւ ճանապարհելուն զուգընթաց պետք է նաեւ Սիսիան Արտաշատ հատվածի վերաբերյալ արդեն այդտեղ նախագծային աշխատանքներ են արվում, թե նախագիծը դեռևս պատվիրված չի։ Պարոն նախագիծը պատվիրված չի, կա նախնական եզրակացություն, բաղկացած է 4 մասից, տարբեր ուղղություններով, ընտրվել է ֆինանսական ավելի հարմար տարբերակը, որի հիման վրա պիտի հայտարարվի մրցույթ։ Հիմա հաջորդը դա Թալին Գյումրի հատվածն է, որը մենք հիմա ակտիվ շինարարական աշխատանքներ են իրականացվում, պետք է ընդգծել, որ մենք պլանավորում ենք, որ 2020 թվականին Գյումրի-Թալին հատվածի մի ուղղությունը պիտի շահագործման հանձնվեր, բայց կորոնավիրուսի համավարակի հետ կապված ծրագիրն իրականացնող մեր օտարերկրյա գործընկերները չկարողացան ժամանել ուղղակի կապված տրանսպորտային եւ հակահամաճարակային իրավիճակների հետ, ես պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ հիմա այս տարի ամբողջ ծավալով տեղի ունենում աշխատանքը, մենք կարող ենք հույս ունենալ, որ այն ինչ որ չհասցրեցինք նախորդ տարի, հատված ամբողջությամբ, այսինքն մենք հյուսիսարավ այդ հատվածում ունի 4 գիծ, երկուսը, այսինքն երկու ուղղությամբ, ամեն ուղղությամբ երկու գիծ, հիմա առաջին փուլով մենք երկու գիծը, այսինքն 4-ից 2-ը շահագործման ենք հանձնում, որպեսզի դեպի Գյումրի լինի երթևեկություն նոր ճանապարհով մինչև այն երկրորդ հատվածը։ Հիմա մենք այս տարի կարող ենք հույս ունենալ, որ դա ավարտին կհասցվի այդ հատվածը։ Պարոն վարչապետ, իմ կողմից դրված վերջնաժամկետը գործընկերների առաջ դա հոկտեմբերի 20-ն է։ Եվ ես կարծում եմ մենք հոկտեմբերի 20-ի դրությամբ կունենանք մեկ ուղղությամբ բացված Թալին Գյումրի ճանապարհահատվածը։ Շատ լավ, այդտեղ ուրեմն մեզ մնում է
Թալին աշտարակ հատվածը այնտեղ մի որոշակի հատված ունենք նաև իրականացնելու եւ ուզում եմ ասել, որ մենք իրականում բավականին բարդություններ կային Հյուսիսարավի իրագործման հետ կապված, մասնավորապես տեխնիկական պարամետրերի վերաբերյալ, որովհետեւ դուք գիտեք, որ որոշում է կայացվել, որ առնվազն Թալին Գյումրի հատվածի վերջին շերտը իրականացնել ասֆալտբետոնե 3 շերտն էլ ասֆալտբետոնի, այսինքն վերին շերտերը ասֆալտբետոնե ծածկ իրականացնել, դա կապված է նրա հետ, որ արդեն իսկ կատարված աշխատանքներն են վերլուծվել, շատ խորը մասնագիտական քննարկում եւ բանավեճ է տեղի ունեցել եւ այդ բանավեճի արդյունքում եկել են եզրակացության, որ մեր կլիմայական պայմանների ավելի համապատասխանում է հենց ասֆալտբետոնյա եւ ոչ թե զուտ բետոնյա ծածկը, այնպես որ ես հույս ունեմ, որ մենք այս նոր շահագործման հանձնվող կտորի շահագործման ընթացքում մենք կտեսնենք նոր որակ եւ կտեսնենք կայացված որոշումների արդարացվածություն եւ իհարկե պետք է ամբողջ ծավալով իրականացնենք նախագիծը եւ սա այն ինչ որ հենց թեկուզ կարծում եմ միայն ինչ պարոն Տերտերյանը նկարագրեց ծրագրի 4-րդ հատվածը կարծում եմ միայն այդ հատվածը կարելի է համարել երրորդ հանրապետության պատմության ամենամասշտաբային շինարարական նախագիծը, ել չեմ ասում ամբողջի համար, միայն այդ հատվածը եւ սա շատ լուրջ մարտահրավեր է եւ պետք է այդ մարտահրավերը այդ պատվով կատարենք խնդիրը եւ սա նոր որակ կբերի մեր տնտեսությանը, մեր հաղորդակցությանը Իրան Իսլամական Հանրապետության հետ մեր տնտեսական կապերի ամրապնդմանը, նաև դա որոշակի հետաքրքրություն կառաջացնի Պարսից ծոցը Սև ծովին կապելու այդ նախագծերի շրջանակներում եւ իհարկե եթե հարցը դիտարկում ենք ավելի լայն համատեքստում տարածաշրջանային բոլոր տնտեսական կոմունիկացիաների բացման համատեքստում այս ծրագիրը բոլորովին ուրիշ մասշտաբ եւ նշանակություն է ստանում, այնպես որ հույս ունեմ, որ մենք սա իսկապես պատշաճ մակարդակով եւ ժամկետներում կիրականացնենք։ Հարցեր դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալ եմ։